Հունիսի 1-ին Վրաստանի բոլոր ուղափար եկեղեցիները հիշատակի պատարագ են մատուցում Քարոզիչ և Լուսավորիչ Սուրբ Նինոյի հիշատակի։ Սուրբ Նինոն ծնվել է քաղաք Օլաստանում, որտեղ եղել են շատ վրաց ազգի ներկայացուցիչներ, որոնց մեջ նա միակն է եղել, ով հետևել է հոգևոր դասին։ Այս տոնի կապակցությամբ Փարվանալճի ափին, ուր Սուրբ Նինոն անցել ու գիշերել է, անցկացվեց պատարագ, որտեղ հավաքվել էին հարյուրավոր մարդիկ Վրաստանի տարբեր անկյուններից։ Գիղարը սիխալ դաղմոսը ողելու դարձա, մած խորմաշոր մոսմոս խորի բաթ խոլիսա սոփլիսա սախերիմսա ցար։ Իմինա նաշ պրազին, потому что сюда Нино наша освободительница Грузии. Но до того был Андрей Первозванец в Грузии, он проповедовал слово Божие Иисуса Христа. И вот этот день, 1 июня, день входа в Грузию с этой стороны Святой Нино. И мы, вот наша иерархия приходит в это время с приходом, и здесь праздничная литургия совершается, причащаются люди, и мы поздравляем вас тоже так с этим праздником Святой Нино. Սուրբ Նինոն ընտանիքի միակ դուստրն է։ Երբ նա եղել է 12 տարեկան, նրա ընտանիքը ուղարկել են Երուսաղեմ հետևելու Սուրբ Քարոզին, ուր Նինոն դաստիարակվել է քրիստոնեական հոգով։ Սուրբ Նինոն անցնելով երկար ճանապարհ մյուս քարոզիչներ Հռեփսիմե և Գայանեի հետ միասին հասնում է մինչև Ուրմիսի քաղաք, որտեղ մի քանի օր մնալուց հետո Սուրբ Նինոն գալիս է Մծխեթա, իսկ Գայանեն և Հռեփսիմեն Հայաստան, և ամբողջ Վրաստանում և Հայաստանում տարածում են քրիստոնեությունը։ Այդ նույն ճանապարհով այսօր Փարվանալճից ուղևորվեցին մի խումբ քրիստոնյաներ։ Во-первых, я поздравляю всех христиан, Грузию, Нино Цминда, жителей Нино Цминды с праздником, такой большой праздник. Это Нино Цминда, просветительница всей Грузии. Она большое значение имеет для Грузии и для всех христиан в общем. Поздравляю всех, желаю счастья, здоровья, и чтобы на благо Грузии и всей местности вот здесь вот Нино была частью нашей частички сердца. Поздравляю вас и желаю здоровья и благочестия. Իր կատարած հոգևոր բոլոր օգնությունների համար նա դառնում է Աստծո հետնյորդը, և իր իսկ խնդրանքով նրա մահից հետո նրան թաղում է Մծխեթա։ Հիմնականում այս տոնը Վրաստանում նշվում է 2 անգամ՝ հունիսի 1-ին և հունվարի 27-ին։ Իսկ պատարագի վերջում բոլոր ներկա գտնվողները մկրտություն ստացան Փարվանալճում։